վաղ առավոտից մամուլում ողողված է այն լուրը, որ ժողովուրդ օրաթերթի խմբագրություն է դիմել դերասան Մարկ Սաղաթելյանի այրին Նունե Միքայելյանը, հայտնելով, որ անելանելի վիճակում է. Կարեն Մանուկյանը, որն Արաբկիրի դատախազի Սիսակ Խաչատրյանի կնոջ Լուսինե Մանուկյանի եղբայրն է, իր կնոջ Լոլիտա Մանուկյանի հետ ինձանից հետ վերադարձնելու նպատակով վերցրել են 141 000 ԱՄՆ դոլար, որից հետո Երեւան քաղաքի Վահագնի թաղամասում իրենց բնակարանը ինձ վաճառելու պատրվակով կրկին վերցրել են 100 000 դոլար, սակայն բնակարանը չեն վաճառել եւ այդ գումարներից վերադարձրել են ընդամենը 74 000 ԱՄՆ դոլարը։ Այս ամենի արդյունքում ինձ պատճառել են 167 000 ԱՄՆ դոլար գույքային վնաս։ Ըստ զրուցակցին անգամ դիմել է ոստիկանություն եւ փաստի առիթով խարդախության հատկանիշներով արուցվել է քրեական գործ։ Նունե Միքայելյանը նշել է, որ մտավախություն ու կասկածներ ունի, թե գործում խառնված է Արաբկիրի դատախազ Սիսակ Խաչատրյանը եւ փորձում է օգնել իր մտերիմներին, որ չպատժվեն։ Ես այլ ելք չունեի, այս մասին բարձրաձայնում եմ, որ իրավապահ մարմինները աչալուրջ լինեն եւ քրեական գործը ծածկադմփոց չանեն։ Ստեղծված իրավիճակի շուրջ զրուցել են նաև Կարեն Մանուկյանի կնոջ Լոլիտա Մանուկյանի հետ, որը վստահեցրել է, թե Նունե Միքայելյանը ստում է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։